Cum e în carț, amarxană, vorbesc nevidat vățun, bașne tomser întunelul masin, harță zecuțo, arcea peti, așhata cazmi recavara, rei caruțunian, hamețic. Și nu la calțun, mețargă arcea pet, harghili gorți în kerner, zer când ar conem nergas, nu vorbesc nevidat vățun, bașne tomser întunelul masin, caravarația orășman nahagiță, MTS Armenia Pak Bajne Tirakan Ankerutyan Hartokos Bajne Tomseri Sepakanater Handisatsokh Fedilco Group Limited Ankerutyan Anthanu Jogovo vor gaatsel es oin tvakani Petrvari 16-in ait nistum voroshum e gaatsvel Hayastani Hanrapetutyan phokhantsel Bajne Tomseri 20%-in hamarjek 110000 hat anthanur tvov Bajne Tomser Հիմք ընդունելով նշված է եւ այն համագամանքը, որ MTS Հայաստան Փակ Բաժնի Տիրական Ընկերությունը ունի ռազմավարական նշանակություն Հայաստանի հեռահաղորդակցության ոլորտում, հաշվի առնելով հեռահաղորդակցության ոլորտում մեր ռազմավարական նպատակները, ՏՏ ոլորտի զարգացման ներկայիս ընթացքը, նախագծով առաջարկում է որպես նվիրատվություն Հայաստանի Հանրապետությանը Fedilco Group Limited ընկերությունից ընդունել ընկերության սեփականության իրավունքով պատկանող MTS Հայաստան Փակ Բաժնի Տիրական Ընկերության 20%-ին համարժեք 110.000 հատ ընդհանուր թվով բաժնի տոմսերը եւ դրանց կառավարման լիազորությունները վերապահել վարչապետի աշխատակազմին, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, հարգելի գործընկերներ, մենք Հայաստանի Հանրապետության կառավարությունը շնորհակալությամբ է ընդունում նվիրատվությունը եւ պիտի արձանագրեմ ուրախությամբ, որ այս ռազմավարական ոլորտում Հայաստանի Հանրապետության ժողովուրդը դեմս կառավարության հենց ռազմավարական նշանակություն ունեցող կազմակերպությունում հեռահաղորդակցության ոլորտի, ես չեմ ուզում լրացուցիչ պարզաբանել, թե ինչ ռազմավարական նշանակություն ունի, որովհետև դա ակնհայտ է, ահա այդտեղ կառավարությունը մասնակցություն եւ ներկայություն ունենալու հնարավորություն ունի, եւ ես կարծում եմ, եւ ես ուզում եմ ընդգծեմ, որ սա ընկերություններում ժողովրդի ներկայության միակ ձևաչափը չէ, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է ընդհանրապես մեր ընկերություններին խրախուսենք, որպեսզի քաղաքացիների եւ բաժանորդների ներկայությունը եւ մասնակցությունը ապահովի ընկերությունների կառավարման գործում, եւ այս առումով ուզում եմ ընդգծել հատկապես հեռահաղորդակցությունը եւ ելի մի շարք ռազմավարական ոլորտներ, մենք բազմից ենք քննարկել, որ պետք է մեր քաղաքականությունները վարենք այնպես, որպեսզի այդ ընկերությունները իրենց բաժնետոմսերի բաց բաժանորդագրման համակարգ ներդնեն բուրսայական համակարգով։ Սա շատ կարևոր է, սա այն պարագան է, երբ որ ընկերությունները այդ թվում ֆինանսական միջոցներ ներգրավելու համար իրենց բաժնետոմսերը հանում են վաճառքի բաց եւ դառնում են բաց բաժնետիրական ընկերություն։ Ես իհարկե վստահ չեմ, որ փորձագիտական մակարդակում տիրապետում եմ այդ տեղեկատվությանը, բայց համոզված եմ, որ այսօր աշխարհում մեր իմացած են ընկերությունները, որոնք մենք գիտենք, այդպիսի ընկերություն չկա, որ բորսայում միջազգային նրանց բաժնետոմսերը գնելու հնարավորություն չլինի, չկա ուղղակի այդպիսի ընկերություն, եւ կառավարությունը նաեւ այս նվիրատվությունը ընդունելով նաեւ այլ ընկերությունների այդ ուղերձը հղում է, որ ոչ թե կառավարության նվիրատվություն անեն, այլ բաժնետիրացման քաղաքականությունը վարեն, եւ մենք պետք է նաեւ մեր քաղաքականությունները մշակենք այս տրամաբանությամբ, որովհետև իսկապես եթե չխրախուսի կառավարությունը, դա ես չգիտեմ ինչ պայմաններում է դա տեղի ունենալու, որովհետև բաց բաժնետիրացում եկեք հասկանանք նաև եւ գնահատենք, թե դա ինչ է նշանակում, դա նշանակում է ըստ էության 100%-ով թափանցիկություն, որովհետև չկա մի ընկերություն, որը ի վիճակի է բաց բաժանորդագրություն հայտարարել իր որոշակի թվով բաժնետոմսերի, ընդ որում ընկերությունների քաղաքականությունները տարբեր են լինում, ինչքան ես գիտեմ, մեկը որոշումա 10%-ը անել, մեկը 20, մեկը 30, մեկը 50, մեկը 70, եւ բայց այստեղ ամենակարևոր պայմանը թափանցիկությունն է ընկերության, որ յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր մասնագետ կարող է բաց աղբյուրներում գտնել այդ ընկերությունների շրջանառությունը, ծավալները, ծախսերը, շահույթը,
եկամուտները եւ այլն եւ այսպես շարունակ եւ սա այս համակարգը շատ օգնում է որպեսզի նաեւ կառավարությունը հարկային մարմինները շատ չչարչարվեն տեսնելու համար թե ինչա կատարվում ենտեղ եւ հարկային պատշաճ կարգապահություն ապահովելու համար եւ տվյալ դեպքում ես կարծում եմ որ մենք երկարաժամկետում պետքա մտածենք թե ինչ մեխանիզմներ պետքա դնենք ես չգիտեմ ինչքան ավար լավ գաղափար տարբերակված քաղաքականություն դնելը այն ընկերությունների համար որոնք այդ բաց բաժնետիրական այս բաժնետիրացումը արել են այսինքն շրջանառության մեջ բաժնետոմսեր ունեն բայց մենք նաև որոշակի խթաններ նախատեսել ենք վերջերս կառավարության ընդունված որոշմամբ որ այն ընկերությունները որոնք որոշում են որ գնալ բաց բաժնետիրացման ճանապարհով մենք նրանք այդ բորսա հասնելու ծախսերի որոշակի մասը նաև սուբսիդավորում ենք եւ խրախուսում ենք թեմայի հետ քննարկվող հարցը ուղիղ չի առնչությունը, ինչ որ առումով անուղակի առնչությունը, բայց ես կարծում եմ, որ հատկապես ռազմավարական նշանակության ոլորտում մենք պետք է վարենք այդ քաղաքականությունը, որպեսզի քայլ-քայլ մեր ընկերություններին մղենք, բայց չո։ Կառավարությունը Եվ կառավարությունը պետք է ունենա գործիքներ։ Եթե կառավարությունը ընդ որում սա ամենալավ տարբերակը չի, որ կառավարությունը ունենա գործիքներ։ Ամենալավ տարբերակն է, որ հանրությունը ինքն ունենա գործիքներ։ Հանրության գործիք ունենալու ձևը հրապարակային առաջարկն է բաժնետիրական ընկերություն դառնալու։ Իսկ բաժնետիրական, բաց բաժնետիրական ընկերության կամ ճիշտ եմ ասում տերմինը, բաց բաժնետիրական ընկերություն դառնալու ճանապարհին Շատ կարևոր կրիտերիաներ կան, որը պետք է պահվեն։ Որպեսզի հանրությունը պատկերացում ունենա, թե ինչ ընկերության հետ գործ ունի, ինքը ուզում է այդ ընկերության հետ գործ ունենա, թե չէ, նախ ինքը ուզում է այդ ընկերության բաժանորդ լինել, թե չէ, եւ եթե ուզում է, ունի նաեւ խնայված միջոցներ, որոշում կայացնի, ուզում է այդ ընկերության բաժնե տոմս ձեռք բերի, թե ոչ։ Եվ սա կարևոր տնտեսական քաղաքականություն է, եւ մենք այս նվիրատվությունը շնորհակալությամբ ընդունելով Նաև ուզում եմ, որ մենք այս ուղերձը հստակ հղենք, որ միջնաժամկետում մենք, եթե հորդորները, աջակցությունը, խնդրանքը չազնի, մենք պետք է գնանք օրենսդրական մեխանիզմների։ Ասենք էս է մեր շուկայում աշխատելու օրենքը։ Բաց բաժնետիրական ընկերություն չես, ուրեմն ուրիշ կանոններ է գործում քեզ համար։ Թափանցիկության մեր ստանդարտները պետք է դնենք, որովհետև մենք նաև բաներ ենք իրավիճակների հետ ենք բախվել եւ բախվում, որը մեզ համար խնդրահարույց է թվում ազգային անվտանգության տեսակետից։ Եվ նաև այս թեմաներով ամենատարբեր շահարկումներ են արվում եւ այլն եւ այլն, եւ ես ազգային ժողովում էլ եմ այս թեմային մանրամասն անդրադարձել, եւ այլի սկսելու են կառավարությունը 20% Բաժնեմասը նվեր ստացել, որ կառավարության մի անդամի հորողբորտ տղեն 20% բաժնեմաս նվեր ստանար, բոլորը դրանից երջանիկ կզգային երևի իրան, որովհետև չէին իմանա դրա մասին ընդհանրապես։ Եվ սրա պատմությունն էլ գիտենք, եւ այդ դեպքերն էլ կան, հույս ունեմ մեր իրավապահ եւ դատա իրավական համակարգի գործընկերները ժամանակին արդեն ժամանակ անցել էլա, բայց այդ դեպքերի մասին պատշաճ մեր հանրությանը ցույց կտան։ Բայց քաղաքականության առումով ես կապես մեր հաջորդ քայլը պետք է լինի դա։ Մենք պետք է քաղաքականությամբ էլ եմ ասում, խրախուսենք, աջակցենք, հորդորենք, բայց մի կետ պետք է գա, որ ասենք, եթե մեր խրախուսները, հորդորները, աջակցության ծրագրերը էֆեկտ չեն տալիս, իրականության մեջ բան տեղի չի ունենում, ուրեմն մենք պետք է գնանք այլ մեխանիզմի։ Ընդհանուր պետք է գնալ հարկային բանի դիվերսիֆիկացիայի մեխանիզմով։ Ասել դու բան ես, բաց բաժնետիրական ընկերություն ես, ուրեմն այս դեպքում ես հարկնագործում, իմիջիայլոց մենք բանում էլ ենք տենց մեխանիզմ դրել, շատ փափուկ, բայց ռոյալթի համակարգում էլ ենք այդպիսի մեխանիզմ դրել։ Բաց բաժնետիրական ես, քեզ համար ես հարկային համակարգն գործում, բաց բաժնետիրական չես, ուրեմն ես հարկային համակարգն գործում եւ ընդ որում պետական վերահսկողության որոշակի մեխանիզմներով։ Որտեւ էլ եմ ասում, ամենայն հարգանքով ես չեմ կարծում, թե մի երկիր կա ընդհանրապես, որը ասում է, թող օտար երկրներ դրողները գան, մեր բանը հերաղորդակության ոլորտը վերցնեն որպես 100% սեփականություն, եւ մենք էլ տենց առանձնապես գաղափար չունենանք, թե այնտեղ ինչ։ Բացառում եմ տենց բան ուղղակի, բացառում եմ, չի կարող լինել այդպիսի բան։ Եթե որևէ մի երկրում այդպիսի բան ասվում է,
Ուրեմն այլ մեխանիզմներ կան օրենսդրական, չգիտեմ, կարգավորման, որովհետև քաղաքակիրթ եւ զարգացած բոլոր երկրներում ենթադրում են, որ այդ թվում բաժնետիրական այդ հերահորդակության ոլորտի ընկերությունները բաց բաժնետիրական քաղաքականություն են վարում։ Եվ այստեղ էլի եմ ասում, ոչ մեկ թող բան սենց խետ հայացքով մեզ չնայի։ Սա հրապարակային մեր քաղաքականությունն է։ Եվ ասում եմ նաև մեր ուղիղ, մեր հերաղորդակության ոլորտի և մի քանի մենք կորոշենք, որոնք են այդ ոլորտները։ X-Pay-ի չգնացին բաց բաժնետիրացման, ուրեմն հարկային քաղաքականությունը պիտի արտահայտվի, ուրիշ հարկեր պիտի տան։ Պիտի ասենք ձեզ համար եկամտա հարկը, այսքանա շահույթ հարկը, այսքանա ավելացված արժեքի հարկը, այսքանա լիցենզիայի վճարը, այսքանա եւ ձեր աշխատելու պայմաններն էլ էս են։ Եվ երկարաժամկետում էլ, շատ երկարաժամկետում է, մենք պիտի բացառենք տենց ընկերությունների գոյությունը ընդհանրապես շուկայում։ Որտեղ ի՞նչ նշանակում բանի մեր բոլորի հեռախոսի համարները, անձնական տվյալները վերցնեն, գնան դռները փակեն, ասեն, հոփ հանկարծ ոչ մեկը մոտ չկա։ Այդ որտե՞ղ է այդպես գրած։ Չի կարա այդպես բան լինի։ Եվ այս ուղիղ մեր բանին, ոլորտին այս ուղերձը հղում եմ։ Ովքեր կընդունեն գիտություն, շատ լավ, շնորհակալ կլինենք, ովքեր չեն ընդունի գիտություն, ուրեմն մենք դա կընդունենք գիտություն, սրանից բխող հետևանքներով։ Համեցեք։ Պան Վարչապետ, կուզենայի